Վերջապես, Spin the World hoodie-ները արդեն հասանելի են։ Ունենք արդեն նոր գույնի և նոր դիզայնով hoodie-ներ իմ երկու լոգոներով։ Պատվիրելու համար գրել Spin the World Instagram-յան էջին։ Կրիստիանո Ռոնալդոյի գոլերից հետո շատերը խնդրեցին, որ կրկնենք Մեսսիի top 5 գոլերը, ու այսօր կրկնում ենք, տեսեք ում հետ ենք կրկնում։ Freestyler Ալեն, breakdance պարող Ռաֆը Մաթևոսյան, ձեր կողմից շատ սիրված, Հրանտը Դարփինյան, ամենաուժեղ դարպասապահը, և freestyler Վահեն։ Կրկնենք Մեսսի top 5 գոլերը։ Որ գոլից ենք սկսում, ախպերներ։ Շտրաֆից Լիվերպուլի։ Լիվերպուլի շտրաֆից։ Հələ եկեք էդի մի հատ նայենք, էլի։ Տղեկ, в общем, այս գոլն է, որը ոչ շատ հեռու է ու ձախով բարդ անելու։ Բայց այս անգամ դուք էլ հնարավորություն ունեք, իմ ընկերներն էլ են փորձելու, հենց որ մենակ ես չեմ լինելու, էլի։ Դու որ նայում ես հեռավորությունը, ասես մի թավոր անհավանական է, էլի, ձախ շատ հեռու է։ Սկսենք, ախպերներ, բայց ես սկսեմ, երևի, չէ՞։ Այո, դասավորվենք, տղեկ։ Գնացինք։ Լավ, ես չես ուզում կանգնես։ Չէ, ախպեր, լավ է։ Խի՞։ Ձախ ոտով ես խփում, ես չեմ ուզում։ Չի վստահում ձախ ոտից։ Մի հատ կոմենտներում գրեք հաջորդում ենք կրկնում։ Հաջորդում ենք սպանում, կոմենտներում։ Իսկ Մեսսիի ստորագրությամբ այս գեղեցիկ շապիկը ձեռք եմ բերել Արենա Սպորտից։ Հույս կա։ Օրո, Ալենս։ Նավսակի սենց արա։ Օրո, օրո։ Ժողովուրդ, բս ձախով Ավելի լավն էր ուզում։ Լավիկն եմ, հա։ Օրո, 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 սորի, օրո։ Ասեք, որ նման էր, գրեք կոմենտներում։ Օրո, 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 բայց Ներքև էր։ Ներքև էր։ Օրո, օրո։ Ահա։ Messi hits one. Absolutely outstanding. Տղեկ, հաջորդ գոլը Արսենալին խփած գոլն է։ Օզիլոտ գոլ է, էլի, էս դե որ տակից հանում է։ Հերջան, պիտի վերովդ կախեմ, ցավդ տանեմ։ Ալենն ու Վահեն են լինելու, Ռաֆ ջան, դու պասը կտաս արանքներով, ես էլ կանեմ։ Խփենք կմտնի, էլի։ Բարի օրերի պես, ախպեր։ Հա, մեռիբ չան։ Չէ։ Այ, չէ, չէ, չէ։ Այ, սկսա վատ տալը, նայ։ And it's Messi. And it's Messi. Տղեկ, Մեսսիիս Նիգերիայի դեմ խաղի գոլը, ինձ թվում է հիշում եք։ Գնացինք, ախպեր։ Ինձ պետք է ճիշտ պաս տաք։ Մեր վիդեոներում շատ նման ենք մենք անում, այն ամեն փոքր դետալներից բռնած, որ պետք է պասը գա, ես ծնկով ընդունեմ սկզբից, առանց գնդակը ընկնելու, էլի մի հատ ձախով կպնեմ, գցեմ աջին ու դեղք։ Ո՞վ է պաս տալու։ Ո՞վ Ես կարա պաս կտամ տա։ ախպերս, հələ տվեք այդ կլորը, վայ, արա ղրկեց։ Չես նկարա, չէ՞։ Ալենը ի դեպ ֆուտբոլ ֆրիսթայլի Հայաստանի փոխ չեմպիոնն է։ Իսկ Բայց Վահեն սենց երրորդ հորիզոնականում հորիզոնականը Բայց գրավեց։ սենց ասեմ, քանի որ ես մրցավարն եմ, այդ Հա, Ռաֆն էլ մեջդունոկի մրցավար ա համար եղել։ դու կդրվար ես եկող։ Ծանգի, չէ, պետք է անես։ Արա էլին ցածր է գալ։ Այնց եմ ուզում անեմ շատ բարձր չէ, թե։ Բարդ է ժողովուրդ էսի։ Արա էլի թուլ է գալի, հա, բա, էսի ուժեղ եմ տալի, որ անցավ ես մեղքին եմ։ Էդի մի անգամից դիվ առը։ Էսի ծնկով գոլ էր։ Ладно, րոպե։ Լավոտ պաս էր, հա։ Էսի ամենաբարդը։ Լավն է։ Դարավ հավի բութ չոտքի։ Ոտս։ Մեսին է չի կարա կրկնի ժողովուրդ իրա գոլը։ Ես չես խոսում։ That's what they came to see, and he's provided the touch. Մենք փորձում ենք հնարավորինս նման կատարել բոլոր գոլերը։ Կան չեն արտասահմանյան յութուբերների մեջ, որ նայում ես, вообще նման չի իրանց կրկնածը, բայց մերը տեղականն է, հայկականը։ Ժողովուրդ, հələ ոտս նայեք ինչ ա եղել։ Էսի կապտած ա մնալու։ Ձեր համար ա։ Կապտ է։ Տղեկ, հիմի էս գոլն ա, Պրինց Բոատենգին հիշում եք, չէ՞։ Հիմի Բոատենգը պետք ա սենց կուշագնաց ելնի այդ Ժերոմ Բոատենգ։ անցումից։ Ժերոմ Բոատենգը, ճիշտ է։ Պրինցը չի, չէ՞։ Չէ, իրա Իրեք հատ են, չէ՞։ Հա։ Իրեք հատ են։ Թղթաբանորեն խորտ աղբերն ա։ Մի հորից նույն մորից չի։ Հա, բայց աղբեր են Ու մեզ իրեք ասել։ հատ են իրանցից, գիտես, չէ՞։ Լուրջ։ Բոատենգ իրեք հատ կա, Հա։ թե չորս հատ։ 4 հատ է դաժե։ Ա կարող ենք Չէ, չէ, Արսեն Սա բոատ են գերել։ Էլի Արսեն Գրիգորյան։ Արսեն Գրիգորյանն էր 4։ Բոատենգը ով է այսօր։ Վահե, այսօր շատ SNG, կեղտոտվել է Վահեն, Վահեն առնելու։ Դարպասը պահը դե Հրանտն է, Կադիսեցի։ Ռաֆը դե Ես տրեները կլեմ։ Ռաֆը պասը կտա։ Ես պասը կտամ։ Ալենն էլ Ալենն էլ զանգ եկավ։ Գնացինք։ Չէ, չէ։ Ախպեր։ Էդ տենց չեն անում է, սպասի ասեմ։ Օրո! Էս ով ա եկել մեզ հյուր։ Հեռավոր Չինաստանից։ Ախպեր ջան, Ողջույն։ ոնց ես։ Լավ, լավ։ Սիփանին շատերդ կիմանաք։ Ողջույն։ Սիփանը Sport Culture սպորտային կազմակերպության հիմնադիրն է Չինաստանում։ Չինաստանում հայկական ֆուտբոլն է զարգացնում։ Վիշի լիգայի թիմ կա այնտեղ, որը մարզում է էլի Սիփանը։ Չինաստանի հատիրի պետդասարանը։ Հատիրի պետդաս։ Այս Բայց տարի այա պատկերացրեք- փոխադրվում։ Հա։ Պատկերացրեք ինչքան թիմեր կան այնտեղ, ինչքան մարդ կա։ Ու Սիփանը այնտեղ երևում է։ Ամենակարևորը հայկական ֆուտբոլի ներքո, ախպեր ջան։ Բայց դժվար գործ ես վերցրել։ Այս Հա։ այս գոլը, չգիտեմ։ Արի, արի հələ փորձենք, դա։ Հա։ Երկուսս էլ Մեսսիի ֆան ենք, մի հատ կոմենտներում գրեք Մեսսիի ֆանատներ։ Դե Քրիստիանոն էլ վատ չի։ Վատ չի, նորմալ տղա։ Հա։ Ահա։ Օ! Տղեկ, հիմի այս գոլն է, Անկարա Մեսսին, բոլորդ գիտեք։ Մեզ տա պարապարաչավի։ Ես եմ կոմենտատորը եղել, էլի։ Ասիստենցիալ։ Ասիստենցիա։ Մեզ տա պարապարաչավի։ Երկու հոգու ստեղ անցնում եմ տեղում, այս կողմը, էլի։ Մեջդու է, չէ՞ ոնց որ էսի։ Երկրորդին է, հա, Հա, ոտքերի արանքով։ Երկրորդին թե առաջինին է։ Առաջինին ինքս եմ, հա։ Երկրորդին ոնց որ մեր։ Հա։ Ու արդեն բաց եմ, Ու վազում եմ, վազում եմ։ Ու գալիս։ Հա, վազում եմ։ Լիքը վազում ես։ Մեսի, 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 իմ Մեսի, Անկարա Մեսի, Անկարա Մեսի, Անկարա Մեսի, Անկարա Մեսի, Անկարա Մեսի։ 9 անգամ ասում Դե պատրաստել ես մի 70 մետր վազես հետա։ Գալու եմ ստեղ, երկու հոգու էլի անցնեմ, վրատարին չլեմ ու գոլ։ Շատ հեշտ է։ Ախպեր, այդ ստից բաներ անում։ Մեստը պրավարաչավի։ Ժողովուրդ, ձախ ոտքով եմ ախր, էտա ամենաբարդը։ Մեստը պրավաչավի, գնաց։ Սենց հազիվ պետք է խփեմ։ Ու ես քեզ չչալեցի, մոռացա։ Լավն է, չէ՞։ Ասիստենցիալ։ Всё, перерыв։ Ախպեր ասում են Մեսին մոջո յոգու մոգու է։ Խմե որ այդ գոլը արել է։ Կուրսի չէ։ Այս մոջոն շատ եմ սիրում։ Յոգու մոգուն էլ չէ, էլի նույն տիպի համ ունի։ Սրա ռազլիվը կա։ Ռազլի։ Այ։ Ասեք որ Մեսի դարակ։ Assistència de Xavi, Més més cap a la dreta per Messi, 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 Assistència. Messi, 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 Messi. Լավն է, լավն է։ Մեսին կարա անի։ Ի, որ չի կարող ախպեր։ Մեսին կարա էսի անի ախպեր։ Լավն է։ Ժողովուրդ, ինձ թվում է ստացվեց ուղղակի։ Ես ուզում եմ ավելի հետաքրքիր դառնա այս վիդեոն ու հրավիրել ենք շատ տաղանդավոր ֆուտբոլիստի, 12 տարեկան, նախկին Ուրարտուի սան, հիմա Չինաստանում պարապող Սիփանի որդի Դավիթը։ Դավ ջան, ոնց ես։ Լավ ախպեր ջան։ Կարում ես Մեսի գոլը կրկնես։ Ամենաբարդն է, գիտես չէ։ Ինչ կմաղթես քո տարիքակից հետևորդներին մեր։ լավ պարապեն, վիզ դնեն, չէ՞։ Համ էլ Դավիթը Մեսսիի ֆանատն է ու ինձ թվում է հասկացաք, որ թե մազերով, թե համարը, հեսա մայկան տալու եմ իրան, որ հենց այս մայկով ինքը այդ գոլը խփի ու դե գնդակն էլ հենց նույն գնդակից է, ինչ որ Մեսսին է խփել այդ գնդակով։ Տղեկը հանգել են այնտեղ արդեն։ Դավը հակավ։ Չէ, Այդ վերջում։ Դու մի հատ վա։ Նկար վա։ Տոշնի էր, մենակ վերջի հարվածը։ Մեսը պարապարա Չավի, ասիստենցիալ։ Մեսի, Մեսի, Մեսի։ Asistencia de Xavi, Messi, pelota para Messi, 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 immens Messi, encara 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 Messi, gol, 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 gol. Բագ է անում, սենց գալի, սենց։ Ախպեր, դու AI չէիր։ Այն որ սենց Ֆեռում դառնում է Բոթաս։ Դու գոլ չէր։ Հայկ ջան, Sports Culture International Association-ի կողմից քո համար շնորհակալագիր ու ոչ միայն շնորհակալագիր, մենք հրավիրում ենք քեզ, որ անդամակցես մեզ միջազգային ասոցիացիային։ Մեծ սիրով, Սիփ ջան։ Ու քանի որ դու նպաստում ես սպորտի զարգացմանը, դրա համար մենք քեզ շնորհակալ ենք ու ֆուտբոլը դարձնում ես ավելի մասսայական Հայաստանում։ Մերսի ախպեր ջան, մերսի։ Էսի Sport Culture-ի լոգոյով։ Էս Sports Culture-ի Էս շատ եմ հագնելու, դուրս շատ եկավ ու իհարկե Հայկ freestyle-ով, էլի։ Մերսի ախպեր ջան։ Հայկ ջան, այս էլ քո հետևորդների համար, Տրիոնդ ա։ հարգելու համար, այո, ու ոչ միայն այս մեկը, նաև կա 3 ավել։ Հա, այսինքն 3 հատ Ես քեզ եմ գնդակ, փոխանցում, որ խաղարկես քո հետևորդների համար։ 3 հատ գնդակ Սիփանի կողմից խաղարկում ենք, բայց շատ լավ կանեք, որ նաև հետևեք Սիփանի Instagram-յան էջին, որպեսզի պայմանները կատարած լինեք, անպայման։ Սիփանը նպաստում է ֆուտբոլի զարգացմանը։ Նենց որ տրիոնդաները ձեզ է սպասում։ Կոմենտներում հենց գրեք տրիոնդա բառը, մենք կընտրենք պատահականության սկզբունքով 3 հոգու, բայց որ անպայման հետևեն մեր իմ ու Սիփանի Instagram-յան, TikTok-յան, YouTube-յան էջերին։ Մի հատ էլ նվեր կա, ես գիտեմ, որ այս գույնի հուդիները իմ նոր թողարկած շատ շատերն են ուզում ունենալ։ Մինչև դեկտեմբերի 30-ն ա լինելու այս ընդհանուր խաղարկությունը։ Այս հուդիից էլ եմ խաղարկում մի հատ, նենց որ բաժանորդագրվեք, տեսնենք ով է հաղթելու։ Ժողովուրդ, կոմենտներում գրեք հաջորդը ում գոլերն ենք կրկնում։ Ինձ թվում է այսօր մեզ մոտ ստացվեց այս ամեն ինչը, շատ նման էր, հատկապես վերջին գոլը Դավիթի կողմից կատարված։ Լայքեք, բաժանորդագրվեք, որովհետև այսենց վիդեոները միշտ լինելու է մեր ալիքում։